Ամեն տարի ապրիլի վերջին շաբաթը աշխարհը նշում է տեղեկատվական հաղորդակցության տեխնոլոգիաների ոլորտում աղջիկների ներգրավվածության միջազգային օրը։ 2017 թվականից այն նշվում է նաև Հայաստանում, նպատակ ունենալով խրախուսելու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կանանց ակտիվ ընդգրկումը։ Հայաստանը զբաղեցվում է երկրների շարքով, որ մոտ 40% ներգրավվածություն ունի կանանց եւ աղջիկների ՏՀՏ ոլորտում, համեմատական կարգով եթե ասենք, համաշխարհային ներգրավվածությունը կազմում է ամբողջ երկրների 20%։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի միջազգային արշավին կանանց ներգրավվածությունը խթանելու նպատակով յուրաքանչյուր տարի կազմակերպվում են մի շարք միջոցառումներ։ Նպատակն է համախմբել աղջիկների եւ կանանց, որոնք որ զբաղվում են տեխնոլոգիաների ոլորտում, այսինքն իրենց զբաղվածությունը գտնում են այդտեղ, եւ մտքերի փոխանակում իրականացնել փորձի փոխանակում, կիսվել իրենց կյանքի անցած ուղիով եւ ինչու ոչ ուղղորդել այն աղջիկներին, ովքեր որ նոր որոշում են ընտրել մասնագիտություն։ Հանրապետության ավագ դպրոցների եւ քոլեջների սովորողները ցանոթացել են հաջողությունների հասած մասնագետ եւ առաջնորդ կանանց հետ։ Կանայք ու տղամարդիկ մտածելակերպերի բավականին մեծ տարբերություն ունեն ու աշխատանքի մեջ կարող է ինչ-որ գործի ինչ-որ պահ լինի, որ կնոջ այդ ինտելեկտը, որը ինչ-որ բնորոշը կնոջ է, այսինքն ավելի օգտակար լինի այդ պահին, քան թե տղամարդիկ ու ավելի արագ տղամարդկանց ու ավելի արագ այդ հարցին լուծում տրվի, քան թե եթե մի խումբ օրինակ տղամարդիկ միասին այդ brainstorming անեն, գլուխ կոտրեն, փորձեն այդ խնդիրը լուծեն։ Այս տարվա միջոցառումները կրում են կանանց առաջնորդությունը գիտության, մաթեմատիկայի, ճարտարագիտության եւ տեխնոլոգիաների ոլորտներում, բացահայտելով հաջողության բալանս ձևախորագիրը։ Վրյուր Մկրտչյան, Էդգար Դավթյան, Լուրեր։